2010 թվականի գարնանը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ մեկնարկեց Հայաստանի գյուղական համայնքների զարգացմանը միտված հերթական ծրագիրը։ Այն նպատակ ուներ տնտեսական ճգնաժամի պայմաններում օգնության ձեռք մեկնել գյուղացուն, օգնության հիմնական շեշտը դնել երկրի սահմանամերձ բնակավայրերի վրա, քանի որ այդ շրջանները ամեն ինչի ձեռք նաև ռազմավարական նշանակություն ունեն մեր երկրի համար։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ այս տարվա սկզբում Հանրապետության 200-ից ավելի համայնքներում գյուղացիներին անվճար բաժանվել է 1000 տոննայից ավելի բարձր բերքատվություն ապահովող կարտոֆիլի սերմացու, եւ իրականացված լայնածավալ ծրագրի հասցեատերերն են հենց խոսում այդ մասին։ Շատ ուրախ ենք, որ Գագիկ Ծառուկյանը իր կողմից մեր գյուղին օգնություն է ցուցաբերել։ Շնորհակալություն այդ տեսակետով, որովհետև սահմանամերձ բնակավայրերին օգնություն տրամադրելը, ցուցաբերելը մեծ աջակցություն է գյուղացիներին։ Ստացել ենք, շատ շնորհակալություն ենք հայտնում մեր Ծառուկյան Գագիկից։ Ու շատ գոհ ենք, մի հատ գետին կարտոշկա չունենք գցելու։ Շնորհակալ ենք, որ մեզ օգնություն հասցրել է։ Առողջություն իրան, որ կայնա, աշխատի բոլորին էլ օգնի։ Առողջությունն է ամենակարևորը։ Միլակներին ուշ։ Իսկ զբանը որոշվել էր հանրությանն այս ծրագրի մասին տեղեկացնել աշնանը, երբ արդեն հստակ պարզ կլիներ ծրագրի արդյունավետությունը, երբ հնարավոր կլիներ խոսել ծրագրի դրական արդյունքների ու աջակցության իրական չափի մասին։ Սակայն վերջին շրջանում կարտոֆիլի գնի թանկացումները Ծառուկյան ընտանիքի այս ոլորտում ծավալած գործունեության հետ կապող խոսակցությունները հիմք հանդիսացան անդրադառնալ այս թեմային։ Մեր իրականության մեջ ցավոք օրինաչափ է դարձել ամեն ինչ մռայլ գույների մեջ ներկայացնելու, մարդկանց վրա ցեղ շպրտելու, յուրաքանչյուր կատարած լավ գործ վատաբանելու լուցքը, սակայն իրականությունը մեկն է։ Կատարված բարեգործությունը հնարավոր չէ մթագնել չարախոսություններով ու հորինված մեկնաբանություններով։ Տեղեկացնենք, որ Գագիկ Ծառուկյան անհատը, ինչպես մինչ օրս, այնպես էլ այսուհետ, մշտապես օգնության ձեռք է մեկնելու դրա կարիքն ունեցողներին, ավելի է մեծացնելու բարեգործության ծավալները, հավատարիմ է մնալու իր կողմից որդեգրած «օգնիր մերձավորիդ» կարգախոսին։ Շարունակելու է, քանի որ նախաձեռնած ցանկացած գործ ավարտին է հասցնում, ընտրած ոլորտների զարգացման աշխատանքները մինչև վերջ է տանում։ Շարունակելու է, որովհետև բարեգործությունն այլևս կենսակերպ է դարձել, որի նպատակը ժողովրդի բարօրությունն է, և վերջապես շարունակելու է, քանի որ սիրում է իր հայրենիքն ու իր ժողովրդին։